անդունդը վերցրեցին, ձայնագրությունները փոխանցեցին, մոնտաժները տարբեր ձևյան են, Ազականյանը խոսալ չգիտեմ, ռտմները չփոխել են կազմանը, ասում են ծույնը դրել է, ռեդ ձայն, հենց սարի վրա, պետք է բոլորը պատրաստ լինեն արդեն պատերազմի, ոնց որ վերին շորժան տվեցին, վաղ աշխատեք թուրքի բանակը գերակրեք, թուրքը եկավ տիրացավ, այդտեղից էլ հարվածեց, ադրբեջանցիները խնդրել են. Բարև ձեզ, հարգելի իմ կնդիրներ, այսօրվա մեր զրուցակիցը Տիգրան Արզականցյանն է։ Պարոն Արզականցյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Քննարկենք Հայաստանում մի քանի թեժ այս պահի դրությամբ, քննարկենք հարցեր հնչեցնենք ձեզ ու ձեր դիրքորոշումն է հետաքրքիր նաև այս հարցերի հետ կապված։ Նախ մի հաղորդումից սկսենք, երբ որ դուք մասնակցեցիք իմ նեմնիմի հաղորդմանը, որտեղ սուր հարցազրույց կարելի ասել տվեցիք, որից հետո հաղորդավարներին ձերբակալեցին։ Հիմա տղաները ձերբակալված են, ձեր դիրքորոշումն է օրինակ հետաքրքիր, ինչու նրանց հետևից գնացին, ինչու չհանդուրժեցին կարելի ասել ազատ խոսքը։ Գիտեք, ես ասեմ, ես գտնում եմ լրատվական դաշտը պետք է ազատ լինի ու խոսքի ազատությունը այսօրվա իշխանությունը միշտ պաշտպանում էր խոսքի ազատությանը լրագրողներին, որտեղ լրագրողներից մեկը Նիկոլ Փաշինյանն է եղել ու պայքարել է ազատ խոսքի համար, բայց այսօր ես ճիշտ ասած չգիտեմ ինչ պատճառներով են լրագրողներին ձերբակալել, թե այսօր իրանք ազատության մեջ չեն, քննություն է գնում դատական, չգիտեմ ինչ պատճառներով։ Դա հայախառը արտահայտություններին ես միշտ դեմ եմ եղել, որտեղ մենք կիրթ զարգացած երկիր ենք, ինչ ունենք ասելու պետք է ասենք գրական լեզվով, խոսքով, կապ չունի բարբարը, մենք բարբարը վարը ժողովուրդ ենք, ու եթե իրենք ընդդիմադիր են, տղաները հարցազրույցի ժամանակ ես նկատեցի, որ իրանք դեմ են այսօրվա իշխանությանը, հարցազրույցը ես ինչքան կարողացել եմ այնտեղ պահել ենք լրիվ ցենզուրա գնացել, ոչ մի վիրավորական խոսքեր ոչ մի կող ես իմ կողմից թույլ չեմ տվել ու չեմ թույլ տվել իմ ելույթի ժամանակ օգտագործվի ու այդ ամեն ինչին ճիշտ ասած ես բոլոր լրագրողներին կասեի, որ իրենք դրատվական դաշտը կրակետ պահեն ու ձերբակալությանը դեմ եմ ես, որտև կարան տուգանեն, բաստողեն, որովհետև իրանք անցագործություն չեն կատարել։ Հիմա օրինակ, որպես Նիկոլ Փաշինյանի հետ հաճախ հանդիպումներ ունեցող անձ, գուցե քննարկեք այդ հարցը, ձեր դիրքորոշումը արտահայտեք, որ տղաներին կարելի էր այլ ձևով ինչ։ Ես ասացի իմ ասածը, կարող են օրենք ընդունել, տուգանել, բայց ձերբակալել մարդուն ազատությունից ազատ խոսքի համար, ձերբակալել ես գտնում եմ սխալը, մարդուն կարան դրամով պատժեն, ես ուրիշ ինչ կարամ ասեմ։ Դուք ձեզ ազատ խոսքի ջատապգով համարում եք, որը ազատ խոսքով հանդես է միշտ գալիս, օրինակ գուցե մի օր ձեր հետ ես ասեմ ձեզ, ես եթե 21 թվականից դու նայեք իմ ձայնագրությունները, ընտրությունների ժամանակ ես, մենք իսկ ձև ենք խոսել, իսկ ձևի ենք մենք ցույց տվել մեզ, ես կարամ մեզանից խոսեմ մեր համար պատասխան, տամ իմ թիմի համար կարող եմ պատասխան, տամ մեր կուսակցության անդամների, ուրիշների տեղ ես ոնց պատասխան, տամ որ այսօր թույլ են տալիս տարբեր երկրներից նստում են, տարբեր ձևի հաճում են, մարդկանցը վիրավորում են, իրենց տգեղ հայտարարություններ են տալիս փոքրից մեծ, թե կրոնից վերջացրած, բոլոր աղավաղում են ազգին, այսօր սովորական արդեն լրագրողները համարում են երևի արդեն դա նորմալ է, որովհետև մինչև վերջ մարդիկ իրենց այդ ցենզորնի հայտարարություններից իրենք իրանց պատիժը չեն տեսել, հետո եթե մենք ազգով հարուստ ենք մշակույթով, հարուստ մարդ ենք մեր ազգով, ու հին
տարերից եկած ազգենք, մենք ամեն ինչի մեջ պետք է գտնենք մեզ կիրթ, գրակետ, որովհետև մենակ մեզ չեն նայում մեր հայրենակիցները, աշխարհով մեկ են նայում, այսօր ինտերնետային հարթակներն ենց են, որ տարբեր կայքերով, բոլոր աշխարհով մեր տարածում է, ու կարծիքը մեծ բան է այսօր, կարծիքը մարդիկ տարբեր ազգի ներկայացուցիչներ, որ նայում են, թարթմանում են, այսօր հեշտ է թարթմանել խոսելը, գրելը, վարկյանական է։ Ազատ եք ձեր խոսքում, այսինքն։ Այո, ես ազատ եմ։ Դուք որևէ մտավախություն չունեք, որ ինչ որ միտեղ դիրքորոշումը արտահայտեք ու ձեր հետևից կան օրինակ, օրինակ քաղաքական սուրբ քննադատություն են ցեսնեք։ Ես սուրբ քննադատությունները ինչ նկատում եմ, մենք տալիս ենք։ Ինչը լավն է, ասում ենք լավն է, ինչը վատն է, մենք ասում ենք վատն է։ Մենք մեր գույները չենք փոխում, մենք ասում ենք ոնց որ կա։ Օրինակ Ոսկեպարի, Բաղանիսի, Չորս գյուղերի հետ կապված, Տավուշի մարզի հանձնման հետ կապված ձեր դիրքորոշումը որն է բան արժականության։ Նիկոլ Փաշինյանն ասում է, ուսումնասիրել է քարտեզները ու հասկացել, որ դրանք հայկական չեն, պետք է վերադարձնել Ադրբեջանին։ Ձեր դիրքորոշումը որն է։ Այդ մարդիկ տարիներով այդտեղ ապրել են, եղել է հայկական, այսօրվա իշխանությունն եկավ, ասավ այդ հայկական չի։ Պարզ ադրբեջանցիները խնդրել են խաղաղության պայմանագրի համար, ասել են, էլ տվեք մեզ։ Մի 4-ը մեր համայնքներից չի երիկում 4-ը այս կողմից, եսի տվեք մեզ, եսի լավ բարձունքներ է, որ ձեզ ավելի լավ ասկենք, որ ձեզանից ավելի լավ հարվածներ կարանք տանք, ոնց որ վերին շորժան տվեցին, ես գնացի հասանդեղ, ասեցի այս իրավիճակով երկիրը տանում են անդունդ, անդունդը վերցրեցին, ձայնագրությունները փոխանցեցին, արձականության Տիգրանին անլուրջ վերաբերմունք տվեցին տարբեր ձայնագրություններով, այսօր տեխնիկան հարուստ է, այսօր տեխնոլոգիաները, մոնտաժները տարբեր ձևյան են, արձականությանը խոսալ չգիտեմ, սիրելի ժողովուրդը, ես գնացի վերին շորժա, տեսա, որ թուրքերը մտածեին, այն, որ ասում են, ձույնը դրել էր, այդ ձայն հենց սարի վրա բարձացել է, որ տեսեր եմ թշնամին լրիվ տիրել է բարձունքները, մեր զինվորները անմխիթար վիճակի մեջ էին, ոնց սնունդուն էին, ոնց էլ իրանք վրանները, պարակ վրաններ էին, վրանները ուղարկի արձականության Տիգրան հիմնադրամը, տեղույրակներ, սնունդներ, գեներատորներ, հոսանք չունեին, ոչ մի բան չկար մեր զինվորների մոտը, ես օգնել եմ, արել եմ, ձայնագրությունը ներկայացրել եմ մեր իմ արձականության Տիգրան YouTube-ով պետք է լինի, ու մենք տիրություն չարեցինք այդ բարձունքներին, թուրքը եկավ տիրացավ, այդտեղից էլ հարվածեց, Եղարքունիքի մարզի Վարդենիսի տարբեր համայնքներ, բոլոր մեր դիրքերը այսօր գրավեց։ Մենք մեր սանտիմետր իրավունք չունենք այսօր թշնամուն թույլ տանք մտնի մեր սամանները։ Եթե մենք ուզում ենք պաշտպանենք մեր երկիրը, մեր հայ լինելը, հայ մնալը, հայ ազգը պահենք որպես պետություն, մենք պետք է պաշտպանենք, պետք է պայքարենք, պետք է պատերազմի գնանք, մենք իրավունք չունենք ներենք տանք բաժանել մեր սամանները, ոչ մի իշխանություն իրավունք չունի, իշխանությունը գալիս է գնում է, իր ժամկետները լրանում է, բայց երկրի տերը ժողովուրդն են, մենք պետք է պաշտպանենք, արյան գնով էլ պաշտպանենք։ Հիմա ինչ քարտեզ է ցույց տալիս, օրինակ ես չգիտեմ, այդ հարցը տվեք Պարոն Փաշինյանին, ես ոչ մի քարտեզի հիմա որ ցույց են տալում ես չեմ հավատում, որտեղ իսկական քարտեզները, որ կար մենք այսօր ունենք սամաններ, ունենք ժողովուրդ, որ ապրում է, ոչ մեկ իրավունք չունի մեր ժողովրդին իրաստաններից հանի, ու ասեմ ձեզ, եթե մենք ասում ենք դնարանով գնում ենք մենք խաղաղության, մենք դրանով հակառակը գնում ենք պարտության, որովհետև թուրքը մեր սամանի մեջ այսօր գտնվում 140-ից ավել կիլոմետր երկարությամբ, այսօր տիրում է Սևլիճը, Եղարքունիքի տարբեր հատվածներ, Ջերմուկը, այսօր մտերա ինչ ուզում անում անդեղ արդեն շինարարություններ է կատարում, իրենց հիմքերն են իրանք ամրացնում, այդ կամից հետո փոխանակ ասենք մենք դուս եկեք սամաններից, ձեզի ճիշտ դրսևորեք, պատերազմից հետո ուզում եք խաղաղություն տարածաշրջանում, դուք էլ տարբեր զիջումներ պետք է անեք, ձեր ժողովրդին բացատրեք,
որ ձեր զավակն են պատերազմի ժամանակ զոհվում, գնանք խաղաղության։ Այդ ձևի մինչև, եթե գերիները չվերադարձնեն, սահմանների դուրս չգան, մեր իսկական այն սահմանեն ուզում գծեն, իմ ես սահման գծելու, մենք ունենք սահմաններ գծած, ինչ սահմաններ են նորից ուզում գծել։ Այդ սահման գծելը նշանակում է նոր տարածքներ տալ թուրքերին։ Էտա։ Հիմա օրինակ այդ քարտեզով կա՞ մի օր էլ օրինակ Նիկոլ Փաշինյանն ասել, որ Գավառը մերը չի, դա Բայազետ թուրքական ինչ-որ անուն է կրում։ Գիտեք, Գավառ չի եւ այլն։ Ես նախ Գավառը անվանը դեմ եմ, Քեբերը չգիտեմ այդ որտեղից է եկել, ճիշտ ասած, մի քիչ պատմությանը պետք է ճիշտ ուսումնասիրենք, Քեբերը ավելի այսօր ավելի լավ է հնչում, քան թե Գավառը, մենք չգիտեմ այդ ով որոշեցում կախում եկավ այդ գավառական հասկացությունը, գավառը մեր արժանապատիվ քևերցիներին գավառական սարքեր։ Հիմա բա որ մի օր Նիկոլ Փաշինյանն ասի, որ չէ, այդ քևառը դա Բայազետն է ու դա ադրբեջանական քաղաք է, ի՞նչ դիրքորոշում կար դա, այդեք, որտեվ տարբեր տեղերով ինքը քաղաք է։ Այսօր բանով սենց հանելուկներով չխոսենք, փաստով խոսենք, փաստ ունենք, որ այսօր իրավիճակը ծանր է, որտեղ մարդիկ տարերով ապրել են այդ տարածքում, մենք գիտենք, որ մենք ինչ պետություն ենք, հին ազգ ենք, տարերով շարունակված, ճիշտ է, անկախությունը քիչ ենք ունեցել, թուրքերից ազատվելու համար մտանք մենք խորթային շարքերը սովետականության ժամանակ, հիմա էլ 30 տարի անկախություն ենք ձեռբերել, էլի այրան կնով պետք է այրան կնով էլ պաշտպանենք։ Ոնց բանն արձականության, օրինակ ցույցերին իրականացնում չի, ազատության հրապարակում, արամ։ Հիմա եթե ասել եմ, այդ այսօր հաղորդման, ուրիշ հաղորդման ժամանակ, հիմա էլ եմ ասում, մեր ազգը իսկապես մի քիչ թող զգաստանա, մտածելակերպը ավելի կատարելագործի հայրենիքի հանդեպ, կատարելագործի ինչ ձև, ավելի խորը մտածի ինչ է կատարվում, որտեվ դու պետությունը սկսվում է սահմաններից, ոչ թե Երևանից։ Շատերը մի քիչ տնտեսական լավ հնարավորություններ են ձեռք բերել, իրանք ասում են մենք քաղաքականից գործ չունենք, բայց ժողովուրդ ջան, դուք տեսեք, որ վաղանել ես չեմ վախեցնում, ձեզ ասում եմ, այս ձևի անտարբեր լինելը, մենք պետությունը կորցնելու ենք ու վաղ աշխատեք թուրքի բանակը գերակրեք։ Եթե այդ եք ուզում, այդ է, մենք պետք է, ես չեմ վախեցնում ոչ մեկիտ, ասում եմ ոնց որ կա, դու չեք պատկերացնում, կործնելով, որ հիմա գնում ենք, դու Արցախը ձեզ օրինակ չէր Արցախը, մենք թուրքին պետք է ցույց տանք, մենք ունենք խոսքի մի քանի հազար հոգանոց բանակ, մենք պետք է ցույց տանք, որ մեր ազգը պաշտպան է, համել ազգը բանակ է, 2 միլիոնից կարանք ասենք, ավել մենք զինվոր ունենք, որտեվ պետք է բոլորը պատրաստ լինեն արդեն պատերազմի։ Եթե առանց պատերազմ դու խաղաղություն չես կարա նախ ձեռք բերես, եթե ինձ ձեր ուզում ես խաղաղություն այսօր ձեռք բերես, դու պետք է պարտադրված պայմաններ ընդունես, որովհետև դու պարտվել ես, այսօր պարտվել է այսօր պատերազմը, պարտության են գնացել, ոչ թե մենակ իշխանությունը, այլ ժողովրդը նույնպես, տարածքներ են կորցրել, այսօր 30 տարի առաջ մենք ենք հաղթել, այսօր թուրքն է հաղթել, հիմա իրանք պարտավորում են, սենց ասում են ծնկի չեն գա, հիմա ծնկի են վերում, պարտավորում են, դրա համար մենք իրավունք չունենք լսենք, ինչ են թուրքերը ասում։ Թուրքերը չէ, Հայաստանի Հանրապետության բոլոր թուրքերը ասեմ, թուրքերը ինչ ասում են այսօր, միակ կողմանը էլ բանակցություններ են տանում ժողովրդի հետ, այսօր մեր իշխանությունը պետք է մեր իշխանությունը չլսի թուրք այսօրվա թշնամուն, ադրբեջանցիներին նույնպես։ Ուրեմն թող պատերազմ լինի, ավելի լավ ինչ ասեմ, արժանապատիվ գնաց դու պաշտպանես քո հողը, ջուրը, տունը, տեղդ, քան թե գնաց հանձնես ու ասես մի քանի կոպեկ բյուջեից փող ենք տալիս, որ բյուջեում տարբեր հարցեր կա, հակառակը լիքը գումարներ են պետք տարբեր տեղերի, որ կարաս խնդիրներ լուծես, սոցիալական աղքատությունը շատ մեծ տոկոս ունի այսօր, աղքատության դեմ պայքարը չեն վերջացել, ու ասեմ ձեզ,
մենք պետք է քարողներ օրինակ պատասխան, օրինակ գնան այդ սահմանները պաշտպանել, մարդիկ օրինակ ոսկեպան ասում են, ուրեմն քեզ ամեն ինչ կախված է այսօր ղեկավարությունից, որ ղեկավարությունը ժողովրդը մանդատ է տվել իշխանությունը այսօր, որ իշխանության գլխին կային ղեկավարեն, ամենակարևորը իշխանությունը պետք է ցույց տա, որ մենք խիզախ ազգ ենք, որ թե վախեցնեին պատերազմով, պատերազմը, ժողովուրդ ջան, ես կոչ չեմ անում պատերազմի, բայց որ գալիս է այն պահը, պետք է կռանաս կամ գնաս պայքարես, որ հպարտ ապրես, ավելովա հպարտ գնաս դու պատերազմի, պաշտպանես քո տարածքները, քո տունը, քո տեղը, քանզի թե ասեմ ձեզ, մենք այսօր մի քանի անգամ զիջումներ արդեն կատարվել է տասնյակ կիլոմետրներով, հարյուրավոր կիլոմետրներով, որ այսօր մտածեմ դուրս չեն գալու, փոխանակ ասենք ռադներդ քաշեք ստեղից, նոր կարանք ծերդ խաղությունից խոսանք, մենք ասում ենք ստեղից դուսարի, որ հետներս խոսան, այդպես չի կարելի, ես շուտվանից չեմ հանդիպել արտախորհրդարանական հանդիպմանը, շուտվանից չեմ մասնակցել, ես չեմ մերժել, նեղացած չեմ, այդ արտակը այն մի բանով լավ է, որ չես կարում փողոցից գոռում, ասում, քո ձայնը բարձրացնում, այլ գնում ես իշխանությանը, քո իշխանության ղեկավարին, վարչապետին, դեմդիմաց նստում ես, ասում ես, մեր, այո, լսում է ու գրանցումներ են կատարում, շատ բաներ, ես արդեն բոլոր տեղ ասենեմ, որ ասեմ մեր քաղաքացիներն էլ շատերը շփոթված են, էլի իմ հանդեպ, որ ասում են գնացերա, միացերա այսօրվա իշխանությանը, ժողովուրդ ջան, ես որ միացած լինի, հաստատ այնտեղ կառավարության շենքում մի կաբինետում հաստատ նստած կլինեի, կմասնակցեի իրանց այդ ակտիվ ընտրությունների, եթե ես պաշտպանեի այսօր իրենց բոլոր ծրագրերը, ինչ կատարվում է, ես պաշտոնի ցանկություն կռիվ արող չեմ, քանզի թե այսօր շատ մարդիկ անուններ չտամավես չունեմ, ես եղել եմ պատգամավոր, այն ժամանակներն ես հնարավորությունը ունեցել, որ լինեմ նախարար, փոխվարչապետ, չգիտեմ հետո ուր կասնեի, բայց ես չեմ գնացել դրան, մեր պետությունը ստաբիլ ապրում էր, նորմալ իրավիճակ էր, պատերազմական իրավիճակ էր, բայց մենք պաշտպանում էինք էլի մեր սահմանները, լարված էին, բայց մենք մեթիր չենք տվել թշնամուն, պայքարել ենք ու տնտեսությունն էլ զարգացել, շատ բաներ կա, որ հիմա լավ տեմպով առաջ է գնում տնտեսական ուղղությամբ, էդի ասում եմ ոնց որ կա, փոփոխությունը շատ մեծ է, առելի է, մանավանդ գյուղատնտեսական ոլորտով, շինարարության, ասենք շինարարություն ոչ մի անգամ չէր եղել Հայաստանում, պետք է ճիշտ ասենք, աշխատատեղերը շատ-շատ հիմա կարիք ունեն, աշխատատեղերի խնդիրներ կա, ժողովրդը հիմա լավ աշխատատեղերով ապահովված է, հիմա ուրեմն ասեմ ձեզ, թող ասեմ, հիմա իմ ասածը այն է, որ պետք է մենք Հայաստանը մենակ Երևան չի, մեր իշխանությունը պետք է, ես ասել եմ, որ ծրագրեր կազմեն, թեկուս ֆինանսավորեն լրիվ մարզերը, որ կարողանան ապրեն, մարզերում գալիս են, գործարան են ուզում ներդրողները ստեղծեն, որտեղ ամեն ինչ Երևան, Երևան թող ամեն ինչ լինի, թող Երևանը ծաղկի, մեր մայրաքաղաքն է, բայց մենք պետք է մտածենք, երևանցիներն էլ մտածեն, որ Երևանը չի կարա զարգանա ու ծաղկի առանց մարզերի, առանց սահմանների, առանց գյուղատնտեսության, հասկանում եք, դա շատ կարևոր է, աշխատատեղերը ստեղծել է, պասիվացել եք, որովհետև TikTok-ում էլ շատ պասիվ եք, ձեր կինն էլ Ռոտենբերգը պասիվ է, Ռոտենբերգը չփոխել ենք ազգանը, ինքը դիմում տվել արձականության արդեն, տիկին արձականության էլ շատ պասիվ, բայց ինքը ամեն օր մեր Facebook-յան էջը, պաշտոնական կուսակցության էջը ամեն օր ակտիվ է, TikTok-ում ճիշտ եք ասում, ես ուղիղ եթերներ հիմա
tulcem talis, ughig yeterner, vorovhetev ughig yeternere mer en antasip, an makardak, tshnamun, ush tvogh hayi azganunov anzing vertsenum en mer zaynagrutyunere u kam kommentneren ampativ grum, vortev irank tarber tegheris gumarner en stanum. Իրենց անպատիվ աշխատանքը կատարում են, պատվերով աշխատողներ են, փոխանակ մտածեն, այս արձականչանը ինչու է թողը իրեն են իսկական լավ գործարար կյանքը, զբաղվում քաղաքականությունը, մենք մտածեք ինչի համար, որտեղ մենք ժողովուրդ ջան, եփելուս ենք գումար կաշխատենք, գումար աշխատող մարդը ստեղծող մարդը միշտ կստեղծի, բայց որ այսօր տենում ես, դու քո կարիքը կա, քո պետությանը դու մտնես օգուտ տաս, պետության շահերը պաշտպանես, մեծ ձևի պայքարես, դուք դնում եք ամեն ինչով, հումորի եք ենթարկում, էդի ով ենթարկում այդ, անլուրջը, հավատացեք, դուք ձեր երեսն եք ցույց տալիս, ձեր անթասիվությունն եք ցույց տալիս. Նիկոլ Փաշինյանը TikTok-ը մտել, ուրեմն իրեն կսկսեն այնտեղ քննադատել, կհիասթափվի առաջիկայում։ Չգիտեմ, TikTok-ը հարթակ է, էլի սոցիալական հարթակ է, չինական հարթակ է, օգտագործում են, հիմա բոլոր տեղ էլ քննադատում են, լավն են գրում, վատն են գրում, լավ արեցի, լավը կգրեմ, վատ արեցի, վատը կգրեմ, բայց ամենակեսիվությունը մեր մարդկանց մտածելակերպը, գիտեք ինչ է, հա՞, ժողովուրդ ջան, որ դուք ամենաշատը այսօր հավատում եք ստին, սուտը ավելի լուրջ եք ընդունում, քան սա ճիշտը։ Նեղացել եք ժողովրդին։ Ես ժողովրդին շատ եմ սիրում, հարգում, խնդրում եմ մի մոլորվեք։ Այտենց մենք կորցնում ենք մեր հայ լինելը, հայ մնալը, մեր պետությունը, պետականությունը։ Ես խնդրում եմ, ամեն ինչին ուշադիր եղեք, պարտադիր չէ դու ձեր ձայնը տաք ուժը հայրենի ազգուսակցությանը, դուք ընտրեք այն մարդին, որ վաղը կտեսնեք այդ մարդը կարա մեմատից փուշկա հանի, կնվիրվի, կյանքը կտա, կծառայի պետության համար, պետականությունը կպահի, այդ ամենակարևորը։ Պան Արզականցյան, նշեցիք, որ տիկին Ռոտենբերգը, հիմա տիկին Արզականցյանը։ Շուտվանից։ Ինչն է պատճառը, մի քիչ կմանրամասնեք ու նաև հավելեմ մի հարց։ Իշխանությունը մի օրենք ընդունեց, որ ընտանիքը այլևս այսպես է, ոչ միայն կին տղամարդ, այլ զուգընկեր են մցրել, այսինքն երկու տղամարդ։ Այդ իշխանությունը ասելով, չէ, մենք հին ազգ ենք, այդ վայ, այսպես բան չի կարելի ասել։ Իշխանությունը օրենք ընդունեց, ընտանիքը ոնց պահ, ընտանիքը միած այսպես ասեմ ձեզ, մեր ավանդական օրենքներով, որ իրար կան, պահեն, այլ իսկական են հայկական լրիվ, շարժ ու ձևը, ուրեմ կինը, ասեմ ձեզ, կնոջ հանդեպ պետք է նախ մենք հարգանքով լինենք, կինը մեր երեխաների մայրն է, մեր քույրերն են, մենք չգիտեմ ինձ ձեր օրենք են ընդունել, ճիշտ ասած, ես ամեն ինչով կողմեմ, որ մենք կին արմատի հետ պետք է լինես ոչ թե հավասար, այ հաշվի առնես, հաշվի առնես, ուրեմ կնոջ կարծիքը շատ կարևոր է։ Հիմա հաշվի առել եք, որ ազգանունը փոխել եք։ Այո, ոչ չեմ առել։ Ինքն է ուզեցել։ Ինքը ցանկացել է, այդտեղ որտեղ ինքը նվիրված է, նվիրված է ինձ, նվիրված է մեր ընտանիքին, մեր տանը, մեր տեղին, մեր այդենիքին, այսօր ինքը ազնական ներդրումներ է կատարում, աշխատանք է կատարում, հենց հիմա Ռուսաստանից տարբեր երկրներից աշխարհի չեմպիոններ, օլիմպիայի չեմպիոններ եկել են, պարապում են մեր գեղարվեստական մարմնամարզությունը, երեխաներին ծաղկաձորում, հենց հիմա խումբը, խոշոր խումբը արդեն մեր շաբաթով ծաղկաձորում է, պարապում է, որը մենք մեր սեփական բյուջեից ֆինանսավորում ենք այդ մարզիչներին, այդ էլ հեժան հաճույք չի, 5 անգամ աշխարհի չեմպիոն որ գա մեր երեխաներին այսօր մարզի, որ մենք կունենանք չեմպիոններ, Հայաստանը ոչ մի անգամ ժողովուրդ ջան չի ունեցել գեղարվեստական մարզամարության չեմպիոններ, չեմպիոնը մենակ կարող է մարզի ու պատրաստի չեմպիոն, դրա համար մենք չեմպիոններին ենք հրավիրել, որ ունենանք հայ երեխաները, մեր չեմպիոն դառնանք, չեմպիոններ ունենանք։